Gonna make sick boy aren't darned. Hi, go ahead. Hi. Ah, this is the It's California channel, Jurna, Galis Litzma, Channel Image. Halinch was some Kajiri Naborov. The sick nafti monkey inch can shop and carry me out of the Kiri Birki shop to me. It's a pumat already to me. But me who cool with Dr. Kirchi, the sick witch talk about what has gone to me. Սիրուն վադապատնայա, նոր եղնիքները էին կանգնած, չհասցրեցի նկարեի, մի հատ մեծներ կանգնած հենց ժայռի վրա, ոնց որ ինձ թվաց սկզբում արձանը, հետո կողքը երեք հատ փոքրիկներ էին վազվզե փախան, որ հասկացա, որ իսկական է։ Park here and go around. Well, I think I should go put some drinks in. Oh, it's so rare. Make it like hot. Oh, yeah, yeah. Do not approach bears. Bears. Մեն չկերա գրեկաս մամաներին, արջերին, գտնենք կկերա գրենք, իսկ պճակը ես ծարի։ Ես ոստեղ հարկին կար, ուզում այդ էր կա ժինջները։ Ես 2000 տարուց ավել, քանի 1000 տարվա ծարեր են։ Արևի չացինց չացինց ուզամ Well, we can, but I want to park in a place where I can put chains on. Oh. It's often Kyle and me, and I think what is the rich woman? What called Kyle and a side? Make it like this happens on me. You got a little worried. Հեսա մենք իչել ենք արդեն մեքենայից, բոլորս տակ-տակ հակնվեցինք գուրտկաներով բան։ Ու տեսեք, որ տեղ ենք իչել։ Տեսեք ուր ենք եկել, մենք ոնց որ Ալասկա եկածին։ Ես զալատա իսկացել եմ մոտ մեր սիրինը, կասենք եկել ենք ոսկի գտնելու։ Ես դիմացել եք բանը, պեյսաժը չէ, այստեղ։ Կարև այդ շուրը եկելի։ Այս էլ շուրը եկելի, տեսենք, կանում ենք այդ կողմն են գնում, բայց միջև հասնելներս։ Ես էլ լավն է։ Այս տեսարանն է լավնացարերը։ Այս շամ միջով ենք անցնելում։ Ծարերը տեսի, բոյ է ծարերը։ Ու ստեղ սլյակը ճան։ Ասուր, բացան է ուրա։ Գոգ, հա դու էլ ես նկարում եմ։ Բաս ենց գեղեցկությունը ոչ չէ, այն պճակն եմ ուզում գնամ նկարեմ։ Դատամ,
Aha, I think. Սիկոյաց առալ General 3 նա, ամենա հիտ ու ամենա ծեր ու ամենա մեզ պճակով ծառալ, սրանից մոտիկ չենք կարող ծանկապատները, բայց նկարվել կարող ենք, ասեք ինչ կեղեցկությունը, ես Սիկոյաց առիր են, միայն Կալիֆորնիայում կա, մենակ ստեղ են իրանք, ուրիշ ոչ մի տեղ աշխարում չկա. Այս ծառը անգել է, այս էր ամեն ամեծ ծառը, նա էր, որ ասում ես ընգել է, չէ, բայց ես ծառերից մետնա, դուր գող, արև միատ մեծը կա, մեջը մեկենաներ անցնում, են անգել, իմ աստեղ, չէ, այսի չէ, բայց ես էլ ամեծ, սրա մեջով չի լինում անցնել, չէ, այ Մարիպոզա, եթե գնանք, Մարիպոզայի մեջ կատենց, ծառը մեջով անցնում ես. Այս են ճանապարնը, որով հիմա անտաղ ենք մտնելու, ծանկապատած այրկու կողմերից ու ունդեղ զգուշացնում են, որ եթե եղնիքներ արջեր, եղնիքներ տեսոնք մենք ճանապարի չասցրեցի նկարեի, բայց արջպան, որ տեսնեք, չկերագրեք գրածը, ես այս երկու հատ իրար կողք աջել են, ուզում եմ մինչև վերև կաղողանամ նկարեմ, բայց նկատել եք զույքերով են աջում, նա ես էլ ազույք, ուր ասր ազույք, հենա, վերև են այն, բայց զույք են, հլ ես ոսը տրուբալի են, սրանք էլ են զույք, նրանք էլ են զույք, մեկը հետև, մեկը հլը մեծություն հմբնի, ու հետաքրքիրը նայա, որ տեսեք ես մեծ հին տարիքով ծառերը վարում են հատուկ, որ մանրեներից, այդ մանրեների պատճառով աճակել ծառը ատենց, մանրեներն են, միջատներն են ուտում և այլան, սենց վարում են, մանրեազերծ են անով, որ կյանքը երկարացնեն ծառերի. Տանցույութս է, մեր պարի խումբնա, նա է, աստա չշկայա բրլ է, ծերը, ես արդեն դուրս ենք գալիս անտարից, էլի ձունա գալիս, սարուցի ունց վրսեց մանր, մարասիտ, ու ես մի աննկարագրելի տեսարաներ, աննկարագրելի տեղեր էր որեղան։ Որ հիմա կանք։ Այո, ես պիտի լինենք։ Հանա, ուրեմը ճանապարները արդեն շղարշա, մեկենաները չենք աղան բարցրանան իչնեն, բենը վերցրել այս չեին բենը, շղթաները, ու հիմա պտիտ իրանք կապեն, բենի մեկենայի ակերի պետքը կապեք, որ կաղանանք հետ գնանք, մեր պապիներն են, ես եմ ձունանուշիքներ եկան, մի ու ձունանուշիք պազի, պազեց, նա պաստակ, ես ով եմ բաբը եկա, նա պաստակ, նա պաստակ, բաբը եկա, նա պաստակ, նա պաստակ,
տեր չգնա, սար չեր կան ընդեղ գրած են չկիրագրեք ձեզանով իրանց։ Գնդի են խաղում մարդիկ։ Նկարել եմ մարդիկ։ Ես այդ ընկած ծառը ամենամեծն էր սա։ Մի քանի տարի առաջ ընկելա փչակներով ամեջով, այս կողմից մտնում են, կողմից դուրս են գալիս, հիմա մենք կգնանք։ Ես այդ ծառնա, տեսեք մասկական չափ սերի է, ասմա մեքենա էլ մեջով կարա անցնի, ու ծայրը չի երևում այնտեղ, ուրա մատս, այնտեղ, երկարությունը չի երևում այդ ծառի, անից պարզվում է այս սենց են փորել, մարդիկ սենց են անցնում, բոյով, առանց, տեսեք, առանց կրանալ, գոհարը տեսեք, բոյով կանգնած է ու հնկա, 20 սանտիմ, հա, ու դեր կան է, 50-ն է, ու դրսից տեսնենք իր հաստությունը ինչքան է, ու դեր այսքան էլ բոյն է, գտա քրոջը տուխտը, ահա, այս փչակի մոտ ենք։ Հա, այս փչակի մոտ ենք։ Ես նկարեցի։ Սարումի ծառ կա, ծառումի փչակ, փչակում մի բուն, փչակում մի բուն, բնում երեք ծառ, կուկու, իմ կուկուն է, երբ պիտի դու կառնեք, թևեք, թռչեք, գնաք, ուրախանաք, երկու մեր մայրիկ կկու, մինել, ահա, Աղվես, դուս ասել աղվես ենք սպիտակ։ Արգարակ կնանք են կողնեն մեր ոնդնեղ, թե ստեղ։ Չէ են ծարի տակով անցան պշեցիր։ Դե ստեղից են նույն տեղ նա դուրս գալիս։ Ես չի գիտենք է։ Հա գիտենք, գիտենք։ Սարեցինք, նայրայի հետ եկանք ասեցինք նկարվենք, մի քիչ մեն այս տեսիով մանայան։ Ես են ծառի արմատներն է։ Ես ուրեմը շատ ուժեղ առախում։